Կուբատլյում նոր զորամաս վիզուլիում նորոթանավակայան Ալիք Մեդիա կետեյեմը գրում է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն այսօր տիկնոջ Ադրբեջանի առաջին փոխնախագահ Մեհրիբան Ալիևայի ուղեկցությամբ այցելել է Արցախյան վերջին պատերազմից հետո Ադրբեջանի վերահսկողության տակ անցած Կուբատլուի շրջան ըստ ապագործակալության այցի ընթացքում Ադրբեջանի ղեկավարը մասնակցել է սահմանապահ զորքերի նոր զորամասի բացման ինչպես նաև շրջկենտրոն Կուբատլուն Խանլղ գյուղին կապող նոր ճանապարհի կառուցման մեկնարկի արարողություններին 44-օրյա պատերազմի ընթացքում ադրբեջանական ուժերը Կուբատլուն գրավել էին ուղիղ 1 տարի առաջ 2020-ի հոկտեմբերի 25-ին նոր ճանապարհներ, նոր նախագծեր։ Վաղնել Ալիևը Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանի հետ կմասնակցի Ֆիզուլիի օդանավակայանի բացմանը։ Աֆրիկայի երկրներից Թուրքիա վերադառնալիս Էրդողանը ոչ միայն խոսել էր վաղը Ադրբեջան կատարելիք այցի մասին, այլև հերթական անգամ անդրադարձել էր այսպես կոչված Զանգեզուրի միջանցքին, հայտարարելով, թե Անկարան վճռական է տրամադրված այդ հարցում։ Այս հարցերը քննարկել եմ իմ եղբայր Իլհամ Ալիևի հետ։ Այցի շրջանակում կմասնակցենք Ֆիզուլիի օդանավակայանի և մի քանի բոլոր ճանապարհների բացմանը, ինչպես նաև կսկսենք նոր նախագծեր ագրարային ոլորտում։ Զանգեզուրի միջանցքի հարցումը մեր վճռականությունն անփոփոխ է, ասել է Էրդողանը։ Թուրքիայի նախագահն Արցախյան վերջին պատերազմից հետո արդեն 2 անգամ այցելել է Ֆիզուլի։ Անցած տարվա դեկտեմբեր Բերինա մասնակցել է հաղթանակի զորահանդեսին, իսկ հունիսին երկրորդ այցի շրջանակում Ադրբեջան ու Թուրքիան ստորագրել են Շուշիի հռչակագիրը։